bir şut aranız değil. Hareket hiç Zaynır. Çıkıdem yere gitme abi. Ասում ես չես գա? Չէ, Արեք, իսկապես անհարմարա։ Համել մենք պայմանավորվեցինք, չէ՞ որ վաղը հանդիպելու ենք։ Լավ, դե արդեն խոստացել ես։ Հա, Արեք, ասացի կհանդիպենք։ Դե հիմա դու գնա ընկերներիդ մոտ, հա՞։ Սիրուն չի, որ երկար ժամանակով բացակայես։ Լավ։ Երեխեք, ուզում եմ ձեր բոլորի փոխարեն հիմա երազանք պահել, կարելի է։ Չտո պրոբլեմ ունիք Ինգեր Պետրոսյան ջան։ Մենակ ասեք մտքում եք պահելու, թե բարձրաձայնելու եք։ Բարձրաձայնելու եմ։ Շատ-շատ եմ ուզում, որ դուք միշտ մնաք այսպիսի միասնական ու սիրով ընկերներ։ Ուզում եմ ձեզ բոլորիդ տեսնել սեպտեմբերին որպես ուսանող։ Ու շատ եմ ուզում, որ դուք պիտանի ու լավ քաղաքացիներ լինեք մեր երկրի համար։ Ձեր բոլորի համար։ Շատ մերսի, շատ շնորհակալություն Պետրոսյան ջան։ Իսկ հիմա կտրում ենք տորտը գումը։ Լևոն, տեսնես ինչ ես անում, ինչ ես սիրտս այսքան անհանգիստ, ինչ եմ ես այսքան լարված, Տեր Աստված, աղաչում եմ քեզ, երեխուս բան չլինի, ամեն անգամ երբ ես այս վիճակում եմ լինում, մի բան լինում ա։ Լևոն, ինչի չես վերցնում, ինչի։ Երանի քեզ, որ կարողանում ես հանգիստ քնել։ Ովքեր էին սրանք, ճանաչում ես։ Չէ, Տիկո, չեմ ճանաչում, որտեղից պիտի ճանաչեմ։ Դու ոնց հայտնվեցիր այստեղ։ Տիկո, արդյոք պատասխան, ի՞նչ գործ ունես դու ստեղ։ Այս ամենաթեժ պահին ո՞նց հայտնվեցիր։ Դե մտածի, որ ես քո ջինն եմ։ Տիկո, արդյոք պատասխանի։ Այս չլինի դու։ Չեղավ, չեղավ, արդեն սխալ բաներ ես մտածում, շատ սխալ։ Տիկո, բա ո՞նց եղավ, որ դու ստեղ հայտնվեցիր, Տիկո։ Սենց ասեմ, ես այս երկու օրը ես հետևում եմ։ Ինչի համար, ուշադիր եղի չկործունես։
Նրա համար, որովհետև քո բոերը այս քանի օրա գծելեն ինտերնետ։ Ու շատ ուժեղ ստավկի կեկինը, այ դրա համար։ Էլի բոյ, զզվել եմ արդեն այդ ամեն ինչից։ Նենց չի, որ մենք չենք զզվել։ Մի խոսքով ով ա գցել այդ ամեն ինչի ինտերնետ, ով այս ամեն ինչի հեղինակը։ Հա, դե գներես, էլ ինձ որ մենք իմանայինք ով է, պետք է գայի քեզ հետևել, հա։ Լավ, հասկացա այս ամեն ինչը, բոյեն ուզում, չգիտեմ, էդ իրանց պրոբլեմն ա, Միլենային ինչի տարան։ Չես հասկանում ինչի, նրանք ուզում էին քեզ տանեն, չկարացան, Միլենային տարան նրա համար, որ գիտեն, որ դու գնալու ես իր հետևից, այ դրա համար։ Աստվաշանի Միլենային մատով կտնեմ, սաղին կսպանեմ դիտով։ Չեն ասենի, հանգիստ եղի, դու չեն ասենի, ելը մի ռոպե սպասեմ։ Ինչ ես անում, ում ես զանգում։ Հելուն պետի զանգեմ, ձմեր պապին, որ ասում կա հավատաս, մանվել են։ Ալո, մանվել։ Ինչ ես ասում։ Լավ, հասկացա, տեղը տասա։ Հա, կոնկրետ տիկ տեղը տասա։ Հասկացա, նրան չթողես ոչ մի շարժում անել։ Լավ։ Անժելա, դեռ երկար եք այստեղ մնալու։ Դե երեխաներն ուզում են արևածակ դիմավորել։ Օ, արևածակ։ Այո, այդպես ընդունված է։ Եթե ի վիճակի լինեն, արդեն կարծեմ բոլորը հոգնել են։ Դե տեսնեմ ինչպես կստացվի։ Ամեն դեպքում զգուշ եղիր, ուշադիր։ Անպայման։ Իսկ ես գնամ, դեռ երբեք այսքան ուշ խնջույքից տուն չեմ վերադարձել։ Շնորհակալ եմ, որ եկաք։ Ես եմ շնորհակալ, Անժելա։ Դիկին Շեկուան, ես ձեզ կուղեկցեմ։ Անժելա ջան, ուշադրե, ես էլ մեծ մարդ եմ, մեջ կցավում եմ ամեն Դիկին Շեկուանին տուն տանեմ, հա։ Երեխեք ջան, Զավեն Գրիգորիչը գնում է Դիկին Շեկուանը տանում է տուն։ Ձեզ խելոք եք պահում, չէ՞։ Ես էլ կուզեմ գամ, որովհետև ամուսինը սպասում է ինձ, Անժելա ջան, պիտի գնամ։ Հանգիստ ես։ Զավեն Գրիգորիչ ջան, չվախենաս։ Հաջողություն։ Բարի ճանապարհ։ Գնացինք Ժողովուրդ ջան, հաջողություն։ Լավ, ասացեք, դեր կտեսնենք, դեր կտեսնենք։ Սպասեք, գալիս եմ, շատ շնորհակալ եմ, ամեն ինչ։ Երեխեք, իսկ մենք չենք ուզում տուն գնալ։ Ոչ։ Ես այդպես էլ գիտեի։ Դե ուրեմն շարունակում ենք ուրախանալ։ Լսիր, սուս մնա։ Թողնենք։ Ձաբել սիրուն մռութունն է, սնես մի արա, որ… Գնացիք, ատոն մեզ է սպասում։ Հանգստացի մեկը անօգուտա, չեմ բացելու դու։ Հասկանում ես, Միլենան ներսում ա տիկո։ Հասկանում եմ այդ ամեն ինչը, ամբերի մի ռոպես ա, ավելը կասեմ, մի բան կորոշեն։ Ինչը ամբերեմ է, ով են ուզածները ինչա։ Բացեք։ Լավ, հանգստացի մեկը, հանգստացի։ Ձերը ով ա, գիտես, ճանաչում ես։ Չհասկացա, լյով։ Չես ասա տիկո։ Ասել եմ, բա ո՞նց չեմ ասա։ Մամել, հասկանում ես, Միլենան ներսում ա, իմ սիրած աղջիկը, ու ես չգիտեմ իրա ով են ու ինչ են ուզում։ Հասկանում ես, ես դրա համար է, որ մտնես ներս, կարող եք կրակոս լինի։ Թքած ունեմ, քեզ տվում է ինձ այդ այդ ակրկշում։ Լավ, հանգստացի մի հատ։ Մամել, ովքեր են իմ սիրած աղջիկը, Միլենան ներսում է, հասկանում ես, իմ ընկերուհուն են տարել, Մամել։ Լավ, լսի, կարանք պատմել, քանդենք, մտնենք ներս, բայց պետք է հասկանալ, ինչ են ուզում, ինչ են ասելու, հասկանում ես։ Դա կարող է ոչ մի բան չեն ասում, ստեղ մնան կանգնած։ Լավ, ստոպ, վերջ, հանգստացի։ Տիկ, մի հատ ֆռայն կմտես, որ մուտք չկա, կարող դուրս եկա ծննեմ։ Ես գիտես ինչ ես ընկշվում, որ իմ ընկերուհին ներսում, ես քեզ ձեռներս ցալած ստեղ կանգնած եմ։ Ո՞նց է բացվում։ Մատ
Հանգստացի սա տիկոն տնանք ինչ ասում։ Ինչ պտի ասի է։